Հիմա էլ գնացել ես Թուրքիայում գլուխ ես գովում, արա։ Գլուխ ես գովում, որ Սփյուռքը մեզ համար նշանակություն չունի, մենք նրանց հետ կապ չունենք։ Այո։ Ուզում ես հաշվետվություն ես տալի, ոնց ես քանդել Սփյուռքը, ոնց ես քանդել եկեղեցին, ոնց ես նվիրաբերել Արցախը, ստորաբար նենգաբար տվեցիք Արցախը, ինչը չես քանդել։ Հիմա էլ ներսում ով որ դրա մասին խոսում է, որ կանգնելու է եկեղեցու կողքին, կանգնելու է իր արմատների կողքին, իր արժանապատվության կողքին, իր հայ տեսակը պահելու կողքին, դուք այդ մարդկանց տանում եք քրեակատարողական հիմնարկներում նստեցնում եք, այդ բանտերում ու բերդերում դուք եք նստելու։ Եվ բոլոր այն արժանապատիվ հայորդիները, որոնք որ դուրս են գալու պայքարի, ձեզ վռնդելու են այդ աթոռից։